Լինում է դեպքեր, որ պրոցեդուրա եմ կատարում, զանգ է գալիս, դե պատասխանում է իմ օգնականը հիմնականում, որտեղ ծանրաբեռնվածությունից ելնելով բուժքույրն է պատասխանում։ Նու բուժքույրի պատասխաններից հասկանում եմ, թե ինչ հարցեր են տալիս, բժշկի մոտ ինչքանով գնանք, ինչքան փող է պետք, բժիշկը լավն է, արդյոք բժիշկը հենց Մուշեղ Մանուկյանն է եւ այլն եւ այլն։ Հարցեր առաջանում էլի, լավ, ինչու է այդ մարդկանց մոտ այդ հարցերը առաջանում։ Փորձեմ, այն որ ասում եմ, ասում սենց պատասխանի, հարգելի բուժքույր, ասա, որ բժշկի մոտ եղունգների ցանկացած խնդրի դեպքում անվճար է։ Եկեք, մոտեցեք, ստացեք խորհրդակցություն, զննում, մնացածը դուք կորոշեք, բժշկի կվճարեք, թե չեք վճարի, կամ կգնաք այլ մասնագետի մոտ, թե չէ, բայց փառք Աստծո կա այս հնարավորությունը իմ հայ ազգին օգտակար լինեմ, գոնե կոնսուլտացիա, մարդ իմանա իր խնդրի մասին, հետագայում կուզի կբուժվի, կբուժվի, կգնա մատնարդարի մոտ, թող գնա մատնարդարի մոտ, բայց կարևոր ինքը իմանա, գոնե ես վստահ կլինեմ, որ ինքը կիմանա իր խնդրի մասին։ Հələ, իսկ հիմնականում ոնց է արվում, հիմա ըստ օրենքի բժշկական ծառայությունները կատարվում են անկանխիկ եղանակով։